Չլինելու զբոսանք զորամասում, դա լինելու է նորմալ զինվորական ծառայություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նոր ներդրվող կանանց զինվորական ծառայության մասին է խոսում։ Այն կլինի կամավոր ըստ ներկայացրած դիմումի, սակայն 6-ամսյա պարտադիր ժամկետով։ Մենք այս պահին քննարկում ենք մեր բանակի եւ մեր երկրի պատմության մեջ նոր էջ բացելու մասին հարցը եւ ուզում եմ ընդգծել, որ սա պրոֆեսիոնալ բանակ ունենալու մեր հայեցակարգի շրջանակում է։ Կառավարությունը նախագծին տվեց իր հավանությունը, այսպիսով երբ ազգային ժողովը հաստատի օրենքի փոփոխությունները, կանայք հնարավորություն կստանան բանակ զորակոչվել շարքայինների հետ։ Առաջին զորակոչը հնարավոր է իրականացվի առաջիկա ձմռանը։ Ի տարբերություն բանակ զորակոչվող 18 տարեկաների, կանայք կծառայեն ոչ թե 2 տարի, այլ 6 ամիս։ Ծառայության վայրը կընտրվի առանց վիճակահանության, նրանք կուղարկվեն ուսումնական զորամասեր։ 6-ամսյա ժամկետը լրանալուց հետո նրանք 1 միլիոն դրամ պատվովճար կստանան, կհամալրեն պահեստազորայինների շարքը։ Ծառայությունը շարունակել ցանկացողները հնարավորություն կունենան պաշտպան հարյենյաց ծրագրով դիմել եւ անցնել 5 տարի ժամկետով պայմանագրային զինվորական ծառայություն։ Ընկալումն է պետք փոխել, որ հիմա փորձեմ մաքսիմալ ճիշտ ձևակերպել, որ բանակում կանայք հիմնականում կամ մեծ մասամբ սպասարկող անձնակազմի ներկայացուցիչներ են, ոչ կանայք պետք է դառնան լիարժեք զինվորական ծառայության մաս, չնայած այսօր էլ մենք ունենք ստորաբաժանումներ մարտական, որտեղ կանայք լիարժեք զինվորական ծառայություն են իրականացնում, եւ մեր տրամաբանությունն այն է, որ այս հանգամանքը պետք է ուժեղացնել։ Արդյոք կառավարությունը ճիշտ ժամանակ է ընտրել նման փոփոխությունների համար։ Ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանը կառավարության նախագիծը ժամանակավրեպ պոպուլիստական քայլ է համարում։ Խաղաղ պայմաններում նման ծրագիրը կարող էր արդարացված լինել, բայց ոչ հիմա, երբ բանակում տարական չլուծված խնդիրներ կան։ Իսկապես կան առաջնահերթ բազմաթիվ խնդիրներ՝ ծառայությունների բնականոն մատակարարման, արդյոք մինչև սպայական կադրերով հապուր սպայական կադրերը համալրելու խնդրից։ Ես գիտեմ, որ բազմաթիվ սպաներ, օրինակ, հենց բանակը թողած տալիս են այդ խայտառակ պարետային ծառայության անցնելուն, որովհետև այնտեղ գումարը շատ է։ Կառավարող ուժը փորձագետի գնահատմամբ հիմնական խնդիրները լուծելու փոխարեն բանակի պոտենցիալը վերականգնելու իմիտացիա է ստեղծում։ Նրա կարծիքով նախագիծը ավելի է խորացնելու բանակի կառավարման համակարգում գոյացած ճգնաժամը։ Ֆորմալիզ իրական քայլերը տեսնում ենք, որ սա բանակը քանդելու միտված քաղաքականություն է, եւ ի դեպ ասեմ, էսել է ոչված լինելու, թուլացնելու բանակը, որովհետեւ եթե դու դավաֆար առաջ ես քաշում քրիտիկական պահին, ճգնաժամի պահին, պոպուլիզմով պայմանավորված բան է անում, քաոս է ստեղծելու։ Ինչ են մտածում Երևանցի կանայք նախագծի վերաբերյալ, պատրաստ են արդյոք օգտվել զինվորական ծառայություն անցնելու հնարավորությունից։ Միշտ իմ մեջ այդ ցանկությունը եղել է, հիմա առավել եւս, հատկապես հայկինը, իմ կարծիքով պետք է ծառայի։ Կդիմեք դուք։ Այո։ Հետո հնարավորություն կա պայմանագրային ծառայություն շարունակելու, երբ որ 6-ամիսը լրանա, հնարավոր է այդ ճանապարհով էլ գնալ։ Չի բացառում, ինքը մի պա շատ հանդեղարված է, բայց այս պահին ասենց ասեմ պատրաստ չեմ այդ քայլին։ Ինչ փոխվեց, ավելի շատ գիտակցեցի, որ ինչ կարա լինի, իհարկե իմ հայրենիքի ես իմ, բայց պատրաստ չեմ։ Ես միշտ ուզեցել եմ այդ բանակային կյանքին ծանոթանալ, եթե անկեղծ, հա, ցանկանայի, եթե այնպես հնարավորություն լիներ։ Դիմեք։ Ճիշտն ասած, ինձ թվում է ծնողներս ավելի շատ դեմ կլինեն այդ փաստին, բայց ես մեծ հաջողով կծանոթանայի այդ բանակային կյանքին։ Թող գնան։ Ինձ թվում է մեր պետության համար արժի։ Դուք օրինակ անձամբ կուզեիք։ Կգնայի։ Իսկ դու։ Չէ, ես անձամբ չեմ մասնակցի։ Դե կարծում եմ, որ կոնկրետ ին ֆիզիկական ունակությունները, այսինքն եթե կամավորություն հասկանում ենք բուժօգնություն կամ բան, առանց հենց բուն ծառայություն։ Ծառայությանը ես կարծում եմ, որ ֆիզիկապես շատ ավելի օգտակար կարող եմ լինել այստեղ, քան ճակատում օրինակ կամ բանակում։